Հանուն Հոր եւ Որդվո եւ Օգնույն Սրբո ամեն։ Օրհնություն Դավթի որդուն, օրհնյալ է նա, որ գալիս է Տիրոջ անունով, օրհնություն բարձունքներում։ Սիրելի հավատացյալներ, եղբայրներ եւ քույրեր, տոն է այսօր հայ առաքելական եկեղեցու կողմից մատուցվում բոլորիս համար, հայ ժողովրդի համար, ամենքիս համար, տոնելու Հիսուս Քրիստոսի մեծ փառավոր մուտքը չնայած համեստությամբ, խոնարհությամբ, որովհետև մեր Տերը համեստ մարդ էր, համեստ մարդ Աստված, եւ այդ համեստությունը, խոնարհությունը տալիս է մեզ, որ այդպես ապրենք։ Կարդամ այսօրվա ավետարանական հատվածը, որը 4 ավետարանիչները նկարագրում են յուրովի։ Երբ Երուսաղեմին մոտեցան եւ եկան Բեթփագե, Ձիթենյաց լեռան մոտ, այն ժամանակ Հիսուս իր աշակերտներից երկուսին ուղարկեց ու նրանց ասաց. «Գնացեք այդ գյուղը, որ ձեր դիմացն է, եւ այնտեղ կգտնեք կապված մի էշ եւ նրա հետ մի քուռակ, արձակեցեք, բերեք ինձ, եւ եթե մեկը ձեզ բան ասի, կասեք, որ Տիրոջը պետք են»։ Եվ նրանք իսկույն դա կատարեցին, բայց այս բոլորը եղավ, որպեսզի կատարվի մարգարեի խոսքը, որ ասում է. «Ասացեք Սիոնի դստերը, ահա դեպի ձեզ է գալիս քո թագավորը, հեզ նստած էշի եւ քուռակի վրա»։ Աշակերտները այդպես արեցին, գնացին եւ արեցին, ինչպես Հիսուս իրենց հրամայել էր։ Եվ էշը եւ քուռակը բերեցին, նրանց վրա զգեստներ փռեցին, եւ նա նստեց դրանց վրա, եւ բազում ժողովուրդ իրենց զգեստները փռեցին ճանապարհի վրա, իսկ ուրիշները ծառերի ճյուղերն էին կտրում եւ սփռում ճանապարհի վրա։ Առաջից եւ հետևից գնալով ժողովուրդը եւ ժողովրդի բազմությունը աղաղակում էր եւ ասում. «Օրհնություն Դավթի որդուն, օրհնյալ է նա, որ գալիս է Տիրոջ անունով, օրհնություն բարձունքներում»։ Եվ երբ նա մտավ Երուսաղեմ, ամբողջ քաղաքը դղրդաց, եւ ասում էին. «Ո՞վ է սա»։ Իսկ ժողովրդի բազմությունը ասում էր. «Սա Հիսուսն է, մարգարեն է, որ գալիս է Գալիլեայից, Նազարեթ քաղաքից»։ Եվ Հիսուս մտավ տաճար, այսինքն ուղևորվեց դեպի տաճար, դուրս հանեց բոլոր նրանց, որ տաճարում վաճառում եւ գնում էին, եւ ասում է, որ շուռ տալով լումայափոխների սեղանները ու աղավնեվաճառների աթոռները եւ նրանց ասաց. «Գրված է իմ տունը աղոթքի տուն պիտի կոչվի, իսկ դուք ավազակների ворջ եք արել այդ»։ Տաճարի մեջ կույրեր եւ կաղեր Հիսուսին մոտեցան եւ նա բժշկում էր նրանց։ Երբ քահանայապետը եւ օրենսգետները տեսան եւ այս ամենը, որ նրանց արեց, եւ մանուկներին, որ տաճարում էին, աղաղակում էին եւ ասում. «Օրհնություն Դավթի որդուն», եւ ասաց նրանց. «Լսում եք դրանց, ինչ են ասում»։ Հիսուս նրանց ասաց. «Այո, դուք չեք կարդացել, թե երեխաների եւ կրծքերների բերանով օրհնություն պիտի բարձրանա»։ Եվ նրանց թողելով եկավ քաղաքից դուրս դեպի Բեթփագե եւ այնտեղ գիշերեց։ Իմ այս պատկերի ավետարանական այս հատվածի նկարագրությունը, որ Ծաղկազարդի տոնին Հիսուսի մոտքը Երուսաղեմ ինչ է խորհրդանշում, ինչ պիտի սովորենք սրանից։ Եվ ամեն բան Տիրոջ խոսքից կարելի է քաղել, սովորել, յուրացնել եւ կյանքի կոչել։ Այս խորհրդաբանական պատկերի մեջ քիչ առաջ, որ հիմա կարդացի, տաճարը մարդն է, ամեն մեկը, որովհետև Հիսուսը ասեց, որ դուք ձեր մարմինը տաճար է,
Ուստի տաճարը պետք է ինչ պահել սրբությամբ եւ մաքրությամբ, որքան հնարավոր է։ Իսկ տաճարի մեջ բնակվում է սրբություն, սրբոցային կաթիլը, որ կոչվում է հոգի, Աստվածայինը, որ ամեն բանից զատ պիտի վերադառնա դեպի առաստված։ Դուք եք Աստծո տաճարը։ Տաճարը միայն այս քարերը չեն, այս խաչերը չեն, զարդերը չեն, խաչքարը չէ, Տեր հայրը չէ, դուք բոլորդ եք Աստծո տաճար, ամենքս ենք Աստծո տաճար, եւ այսօրվա խորհուրդը նշանակում է Հիսուս գալիս է բախելու ամեն մեկից չորացած, թմրացած, շատ բառեր եմ ուզում ասել, բայց դուռը, որպեսզի այնտեղ բացվի եւ բնակվի Հիսուս։ Հիսուս ուզում է թագավորի քեզ։ Հիսուս ուզում է իր կամքը տա քեզ։ Հիսուս ուզում է, որ դու բարի լինես։ Հիսուս ուզում է, որ դու սուրբ լինես։ Եվ Աստված ուզում է, որ մաքուր պահես այդ տաճարը։ Պատկերացրեք մեր տաճարը, որ մեր մարմինն է, Հիսուս գալիս է մտնելու, այնտեղ ինչ է տեսնում։ Շահ է տեսնում։ Տեսնում է նախանց, տեսնում է հայոյություն, տեսնում է այն ամենը, որը չէր ուզի տեսնելու։ Այսօրվա խորհուրդը գալիս է ասելու, որ Աստված գալիս է բախելու քո սրտի դուռը, մուտք գործելու այնտեղ եւ բնակվելու քո տաճարի մեջ։ Այո, Աստծո տաճար ենք ամեն մեկս։ Պարտականություն ունենք, իսկ ո՞րն է մեր պարտականությունը։ Միասնականությամբ, ամբողջականությամբ, եւ որ հայ ժողովուրդը միասնական է դառնում, ինքը հաղթում է ամեն տեղ, հաղթանակող է լինում։ Այսօր հայը հայից բաժանված է։ Այսօր ամեն մեկը դարձել ենք առանձին եւ ոչ հաղորդակից, ինչպես նախորդ վեհափառ հայրապետն էր ասում, մարդ է մարդով։ Մենակ մարդը նման է գերեզմանակարի, գերեզմանոցի, ոչինչ չասող։ Ուստի այս հիմնավորմամբ նաև տեսնում ենք, որ մուտքը դեպի տաճար փառաբանություններով եղավ, ովսաննաներով եղավ, Դավթի որդի կոչելով, ոմանք չէին էլ ճանաչում Հիսուսին։ Երբեմն մենք չենք ճանաչում Հիսուսին, փառաբանում ենք Տիրոջին, չիմանալով ում ենք փառաբուրում, ինչպես պիտի փառաբուրենք, ինչպես պիտի պաշտենք Հիսուսին, ինչպես պիտի խոնարհվենք նրա առաջ, կամ ինչ է պահանջում մեզանից Աստծո որդին։ Այսօր նաև մանուկների օրհնության օրն է, մեր սիրելի փոքրիկների օրհնության օրը, որ Գարեգին II կաթողիկոսի բարձր տնօրենությամբ վերջին մի քանի երկու տասնամյակ արդեն մենք այսօր օրհնում ենք երեխաներին, որովհետև այս մուտքը, Հիսուսի մուտքը Երուսաղեմ նաև փառավորեցին փոքրիկ երեխաները, ովքեր որ մանուկ վիճակում իրենք տեսան, զգացին Տիրոջը եւ ովսաննաներով դիմավորում էին։ Այսօր օրհնում ենք նաև մեր մանուկներին, մեր ապագային, որովհետև այն ինչ որ սերմանենք այսօր եւ բարին պիտի սերմանենք, պիտի խաղաղություն սերմանենք, պիտի հույս սերմանենք նրանց մեջ, բարություն սերմանենք, ուսումնատենչություն սերմանենք երեխան, Աստծո խոսքը սերմանենք մեր բալիկներին, որովհետև դրանք հետագայում իրենց բարի պտուղները պիտի տան։ Օրինակ, մի այսպիսի բան կա, եթե դու փոքրիկ ժամանակ կարդում ես Աստվածաշունչ, Աստվածաշունչին չես ծանոթանա գաղութում։ Շատերը Աստվածաշունչ բացում են այնտեղ, որտեղ չպետք է լինեին, բայց իրենք հայտնվել են, չգիտեմ, արդար, անարդար ձևով հայտնվել են միտեղ, որտեղ նոր ծանոթանում են այս գրքին, Սուրբ գրքին։ Սուրբ գիրքը, Աստծո խոսքը մանուկ ժամանակ, եթե մենք իմանանք, սովորենք, մենք կմեծանանք եւ չենք հայտնվի անցանկալի իրավիճակներում։ Եվ այդ է, որ Հիսուս գալիս է ասելու այսօրվա մանուկների օրհնությամբ մենք իրենց տանք կորով Աստծո օրհնությունը
եւ հիմա մենք կկատարենք մեր փոքրիկների օրհնության կարգը, միասին խնդրում եմ աղոթք վերառաքենք առ Աստված։ Ընթերցում Պողոս առաքյալի թուղթը Եփեսացիներին։ Որդիներ, հնազանդ եղեք ձեր ծնողներին իտեր, որովհետև դա է ճիշտը եւ ճշմարիտը։ Պատվիր քո հորը եւ մորը, որ առաջին պատվիրանն է տրված խոստումով, որպեսզի լավ լինի քեզ համար եւ երկար կյանք ունենայս այս երկրի վրա։ Հայրեր, մի զայրացրեք ձեր զավակներին, մեծացրեք նրանց Տիրոջ խրատի եւ ուսման համաձայն։ Ալելույա, ալելույա։ Օրհնություն մանկուն ըստեր, օրհնեցեգս նատյար։ Ալելույա, օրհնի։ Խաղություն ամենեցուն։ Սրբո ավետարանից Հիսուսի Քրիստոսի, որ ըստ Մարկոս է։ Տերն մեր Հիսուս Քրիստոս, եւ մատուցանեին առնա մանկտիկ, զիս ձեռն դնեին օծա, եւ աշակերտոթն սաստեին անցողիկ եւ մատուցանեին, իբրև ետես Հիսուս եւ բարկացավ ստաստյալ նոցա եւ ասե, թույլ տուք մանկտվոց գալ առիս եւ մի արգելուկս դոցա, զի այսպիսյաց է տարքայություն Աստուծո, ամենասեմ ձեզ, որ ոչ ընկալցի զարքայություն Աստուծո, իբրևս մանուկ ոչ մտեի նոցա, եւ առնես նոցայի գիրկս ձերս, եւ եդի վերա եւ օրտնյացս նոսա, Տեր ողորմյա, Տեր ողորմյա, Տեր ողորմյա, ո բարեխնամ եւ ամենակալ Աստված, Հայր Իառն մերո Հիսուսի Քրիստոսի, այստեղ ներկա մանուկներին, նրանք խոնարհվում են իրենց գլուխները ով Տեր քո առջև, աղաչում են քեզ, երկարիր աներևույթ աչդ եւ օրհնիր այս բոլոր մանուկներին, երեխաներին, մեր զավակներին, այլև Սուրբ Հոգուդ պարգևած սրբությամբ պահիր, որպեսզի անարատ մնալով քո կամքը կատարեն եւ անմեղությամբ հասնեն հավիտենական կյանքին։ Ուղղիր եւ քո երկյուղի մեջ հաստատիր իրենց քայլերը, պահելով հնազանդ քո լուսավոր պատվիրաններիդ մեջ իրենց ամբողջ կյանքի ընթացքում եւ օրերում, ինչպես նաեւ պարգևիր խաղաղ եւ անանց իրենց մեղքերից հեռու պահիր, որպեսզի հաստատուն աճեն, հասնեն մինչև խորը ծերություն։ Մեր Տեր Հիսուս Քրիստոսի շնորհների եւ մարդասիրությամբ, որի հետ օրհնաբանում են քեզ, ով Հայր ամենակալ, կենթանարար Սուրբ Հոգուդ հետ, այժմ եւ միշտ եւ հավիտյանս հավիտենից ամեն։ Պահպանիչ եւ հույս հավատացելոց Քրիստոս Աստված, օրհնիր, պահպանիր ազգս հայոց, եկեղեցիս Հայաստանյայց, օրհնիր ամենքիս, օրհնիր մեծերին եւ փոքրերին, փրկի ազատյա, հերևելի եւ հանրևույթ թշնամույն, արժանավորյա գոհությամբ փառավորելս Հայր եւ Զորթի եւ Սուրբ Հոգիդ, այժմ եւ միշտ եւ հավիտյանս հավիտենից
Ամեն։ Եվ տուր մեզ համարցակաձայն բարբարով բանալս բերանս մեր, կարդալս քեզ երկնավոր հայր երկել և ասել,